Մեր Տերը Հիսուս Քրիստոս Ավետարանում ասում է. Եթե դուք չներեք միմյանց մեղքերը, ձեր երկնավոր Հայրն էլ չի ների ձեզ։ Սրանով մեր Տերը Հիսուս Քրիստոս սիրո բանալին է տալիս։ Եթե ներեք միմյանց, նշանակում է ձեր մեջ սերն եք արթնացնում։ Որտեւ սիրո թշնամին ո՞վ է։ Սիրո թշնամին ատելությունն է։ Ատելությունը սիրո թշնամին է։ Եթե դու չես ներում, քո մեջ ատելություն ես սերմանում։ Եվ այդ ատելությունը բույն է դնում քո մեջ, թունավորում է քո հոգին ու մեռցնում է սերը։ Դրա համար մեր Տերն ուզում է ասել, որ դուք գնահատեք ինչ եք ուզում։ Ուզում եք ատելություն, որին հաջորդում է վրեժխնդրություն, կռիվ, պատերազմ, փոխադարձ սպանություններ, ծեծկռտուքներ, անվերջ չհաղթահարված խնդիրներ, պրոբլեմներ, ազգամիջյան պատերազմներ եւ այսպես, այսպես դարեր շարունակ թշնամանք։ Թե ձեր սրտում ներեք, հա, իրապես ներեք ձեր սրտում, գտեք սերը, ատելությունը հանեք ձեր միջից, եւ գտեք ձեր անմեղությունն ու միամտությունը աղավնու, եւ կարող եք արդեն խորագիտությամբ վարվել արտաքին հարաբերությունների մեջ։ Հա, տեսեք, Քրիստոսի պատվիրանը վերաբերվում է յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ընտանիքի, յուրաքանչյուր ազգի, ժողովրդի եւ կարելի ասել ազգամիջյան հարաբերությունների մեջ գործող հստակ օրենք է։ Ազգերը, ժողովուրդները համերաշխ պետք է ապրեն։ Ինչպես Պողոս առաքյալն է ասում, հնարավորինս բոլորի հետ խաղաղություն ունեցեք, հնարավորինս, մեծավ մասամբ։ Մենք ամենահնարավորին բանը պետք է ձեռնարկենք, նախ ինքներս մեջ խաղաղություն, համերաշխություն ունենալ։ Մեր մեջ թույլ չտալ, որ չարությունն ու ատելությունը, ոխակալությունը, վրեժխնդրությունը մեր մեջ բույն դնի, որպեսզի մենք կարողանանք խաղաղ համակերպվել, եւ երբ որ քո միտքը խաղաղվում է, քո մեջ սեր կա, չէ՞, ատելությունը հանում ես քո միջից, դու ավելի հեշտ ես կարողանում նախ եւ առաջ ներել, հետո ճիշտ որոշում կայացնել քո արտաքին հարաբերությունների մեջ։ Բայց երբ որ դու ատելությամբ կուրացած ես, ատելություն դա կուրություն է, դու այլևս չես կարողանում արտաքին հարաբերությունները ճիշտ կարգավորել, որտեղ ատելություն դա կուրություն է, չարությունը դա կուրություն է, խոհեմությունը զրո է դառնում, խորագիտություն չունես եւ չարությամբ ես լցված, ինչ որ դու անես, սխալ ես անում։ Նշանավոր զորավարներից ծառաների մեկը փախնում է, հետո մի կերպ հասնում է դրան, բռնում է, ասում է. «Գիտես, ասում է, ես հիմա բարկացած եմ, քեզ համար որոշում չեմ կայացնի։ Թող մնա, հետո կխաղաղվեմ, հետո կորոշեմ ինչ եմ անելու»։ Բարկությունը չի կարող Աստծո արդարությունը հաստատել, ասում է Սողոմոն իմաստունը։ Բարկությունը Աստծո արդարություն չի կարող հաստատել։ Բարկացած մարդը, որպես կանոն, կուրացած մարդն է, ատելությամբ, չարությամբ լցված մարդն է եւ չի կարող ճիշտ որոշում կայացնել։ Ուրեմն ներելու ամենամեծ շահը ո՞րն է։ Սերը։ Մենք պիտի դնենք նժարի վրա։ Ուզում ենք ատելություն, վրեժխնդրություն, վրեժի լուծում, արյուն, ավերած, կոտորած, ժամանակի կանգ առ, որտեվ գիտես, երբ որ դու ատելությամբ, չարությամբ ես լցվում, քո օրը, քո ժամանակը դու կանգնեցնում ես։ Այսինքն դու չես ապրում, դու մեռնում ես, ատելությունը մահ է։ Եթե դու ատելությամբ լցվեցիր, դու ասում ես վերջ։ Իմ ու քո համար կյանքը կամ ես կամ դու։ Դադարում է կյանքը կամ քո համար կամ իրա համար։ Բայց դու չես կյանքի սկիզբը դրել, որ դու էլ կյանքը դադարեցնես։ Կյանքի Տերն Աստված է, արարիչը, հեղինակն Աստված է։ Եվ ինքը կորոշի քո եւ իր կյանքը երբ ավարտվելու, դադարելու։ Բայց երբ որ դու ներում ես, կյանքը շարունակվում է, հա՞։ Երկարացնում ես կյանքդ, արագացնում ես, հեշտացնում ես, թեթևացնում ես կյանքդ։ Երբ որ դու չես ներում, ծանրացնում ես, դաժանացնում ես, կանգնեցնում ես, մեռցնում ես կյանքդ։ Կարևոր չի մնացած հանգամանքները, հիմա քեզ կհաջողվի վրեժ լուծել, չի հաջողվի վրեժ լուծել, դու ուժեղ կլինես, ինքը թույլ կլինի, դու այսօր ուժեղ կլինես, վաղը ինքը ուժեղ կլինի, այսօր դու կպարտվես, վաղը կհաղթես, ինքը կհաղթի, դու կհաղթես։ Սրանք արդեն հարցի երկրորդ կողմերն են։ Եվ հետո գիտեք, պատմությունը եւ կյանքը ամեն ինչ իր տեղն է գցում։ Ի վերջո Աստծո դատաստանը կա։ Ներիր, ասում է, քո թշնամուն, իր գլխին կրակի կայծեր կդիզես։ Այդ ո՞ր կրակի կայծերն է, դժոխքի կրակի կայծերն է նախ եւ առաջ, հա։ Ներում ես, հանձնում ես Աստծո դատաստանին։ Եվ Աստված ինքը գիտի ինչ որոշում կկայացնի, ինչպես կկայացնի, երբ կկայացնի։ Բնականաբար Աստված մեր նման չի։ Աստված գիտի ինչ իմաստուն որոշում կայացնի, որ կարողանա ամեն ինչ իր տեղը գցել։ Արդարին իր արդարության համապատասխան բարիք հատուցել, մեղավորին իր մեղքի համապատասխան չարիք հատուցել։ Ներիր, կրակի կայծեր կդիզես, հանձնիր Աստծո դատաստանին, դատավորն Աստված է, ինքը կդատի քեզ։ Ուրեմն, ինչ տեսանկյունից նայում ենք, ներողամտության հոգին արդար հոգի է, ճիշտ հոգի է, սիրո հոգի է։ Չարության, ոխակալության հոգին ատելություն է սերմանում մարդու մեջ եւ ճիշտ չի այս հոգով առաջնորդվել։ Ներենք, որ ներում ստանանք։ Ամեն։